Իսկ դուք գիտե՞ք, որ Աբու Դաբիի Լուվրում հայկական նմուշ կա։ Հայ հաղորդավարը սոցցանցի իր էջում տեսանյութ է հրապարակել, որում ցույց է տալիս այդ նմուշն ու պատմում դրա մասին։ Տեսանյութը հազարավոր դիտումներ է հավաքել։ Աբու Դաբիի Լուվրին ու ինչ հայկական նմուշ կա այնտեղ, կիմանաք, եթե նայեք մինչև վերջ, գնացինք։ Սամուրայի վրա կար 18-րդ դար, էլի դետալները նայեք։ Դա Ռեմբրանդտ կար, չէ՞։ Եվ քանի ձեզ փորձում են համոզել, որ մենք ու մեր պատմությունը տենց առանձնապես իրար հետ կապ չունենք, այս նոր Հայաստանը տենց ինչ-որ Հայաստանից կտրված բան է, ցանկացած թանգարան, որ մտնում ես, հայկական նմուշ ես տեսել, շարականների հավաքածու է, այստեղ Աբու Դաբիի Լուվրում, այսինքն ոչ էլ տենց առանձնապես հին թանգարան է, բոլորովին վերջերս կառուցած, ստեղ էլ եմ կարծում, որ շատ կարևոր է հայկական ժառանգությունը ցույց տալ և ոչ թե մեզ անջատել Արարատից, մեզ անջատել մեր պատմական հողերից և մնացած մեր արժեքներից։ Ուրեմն ոնց է ստացվել, որ սա Լուվր է, հենց Լուվրից իրավունքները Լուվր անվանվելու մինչև 2047 թիվ գնել են։ Իրականում մեծ թանգարանային թաղամաս է դառնում։ Հիմա արդեն մի քանի թանգարաններ գրեթե ավարտված են, մի քանիսն էլ կառուցելու են, այս հետևը լինելու է հյուրանոց ու դրա հետևն էլ մոլ, հենց որ բոլոր Աբու Դաբի եկողներին ինձ թվում է այս մասից այլևս դուրս չեն գալու, երբ որ ավարտվի այդ հատվածը։